Բարերար Սամվել Կարապետյանին կալանքի տարան եկեղեցուն պաշտպանելու համար, արդար է ձեզ նման մարդկանց կալանավորելը։ Արդար չի, որովհետև դա միակ հայն է, որ կարողացել է դեռ այն 90-91-ական թվականներից օգնի բոլորին։ Ինչ բարերարություն ասես արել է ինքը։ Իսկ իրանք ինչ են արել, որ հետևից ընկան մի հատ դատարկ խոսքի համար կալանավորեցին։ Հիմա էլ ինչ որ փրտունքներ են ման գալիս, որ մի ինչ որ մի հատ սխալ վերեն գտնեն, որ նորից կալանավորեն։ Չէ, նա ինքը այդքան իրավունք չունի, պրոստը ինքը փորձ է, ինքը վախից անում ամեն ինչ, ինքը շատ ահավոր վախկոտ մարդ է, բառիս բուն իմաստով։ Սամվել Կարապետյանի պես մարդուն կարելի է նստացնել։ Գիտես ինչեր ա սարքել իրողական։ Մենակ իրան չկալանավորեցին, շատ մարդկանց են կալանավորել այդ պատրվակով։ Դա երևի այլ նպատակներ ունի, այսինքն հիմիկվա ղեկավարությունը կամ ՔՊ-ն մտածում է վերացնել իր մրցակիցներին։ Որովհետև այն մարդը ինչ որ արել է, բարեգործություն էլ արել է, որ ամեն ինչ էլ արել է, արած ունի, ինչ որ մի բան արած ունի, բայց ես չեմ բան անում, որ ոնց է նա նրան ղեկա բան անեմ։ Ինչ որ միտեղ արած ունի, չէ՞։ Եթե մարդը իր եկեղեցին պաշտպանում է ու դրա համար նրան կալանավորում են, կամ եթե ասում է մեր ձևով հարցերը կլուծենք, դրա համար իրան, այսինքն մեր երկրում տիրում է, ինչ ասեմ, որ ճնշում է տիրում, եթե մեկը ուզում է ազատ կամքով արտահայտվի, բոլորին ճնշում են, բոլորին գաղտնի հետևում են, բոլորին այցելում են։ Այսքան բացահայտումներ ա եղնում, չենք տեսնում ինչ ա կատարվել, բայց որ նա բարի գործեր ա արել, իր ամբողջ Կալինինոյի այդ աղքատների տները, ով որ տանիք չունի, ով որ փողոցները, մայթերը, այնքան գեղեցիկ գործեր ա արել, հիանում եմ։ Կալինինոն դարձել ա ոնց որ Հայաստանի երկրորդ քաղաքը, այնքան գեղեցիկ բաներ ա սարքել։ Հետևաբար թող օրհնվեն նրանք, ովքեր ժողովրդի համար ինչ որ բաներ անում են։ Չէ, չէ, նա այդ ամբողջ Հայաստանին իր ներդրումը լավություն է, իր ներդրումն արել է, բայց ինչի է նրան բանտարկում, ես չեմ հասկանում։ Դա խելքին մոտիկ բան չէ։ Ով որ մի քիչ խելքով է, նրան բանտարկում է, որ առաջ չընկնել, իր տեղը չզբաղեցնի։ Էդի ես իմ տեսակետով ոչ, Կարապետյանը մի հատ լավ հայ ազգի բարերար տղա եղել, ճիշտ է, անձամբ ինձ չէ, ասենք, օգնություն տվել կամ ես իմ ինչեր արել, բայց ինքը մեր հայ ազգի համար շատ բան ունի արած։ Մեր Կիրովականի, Վանաձորի հիվանդանոցները կերտայր փտած, ֆոդած, սարքեց մարդը, ամեն տեղ Ղարաբաղ սարքեց, մեր Արցախի հիվանդանոցները, ինչ տեներ որ այդ մարդու ինքը կենդանի օրոք պիտի գնահատենք, մեդալ դի տաս այդ մարդուն, հայ արձանը դի դնես, որպես որ մարդիկ տեսնեն, որ այս ձևի մենք բարերար ենք ունեցել։ Նույնը մեր Գագիկ Ծառուկյանը, ու շատ դենց տղոնցը չի կարելի կոտրել, ինքը պիտի այդ ձևի տղոնցը ավելի պրախոտ տա, որ մարդիկ օգնեն մեր ազգին։ Այդ ձևի մարդիկ են պետք մեր ազգի համար, որ ոտքի կանգնեցουν մեր հայոց ազգը, մեր այս ամեն ինչը, տնտեսությունը։ Ոչ, ոչ էլ Կարապետյանին ա արդար, որ կալանավոր է, հեղաշրջում անում։ Բա դու էլ հեղաշրջում արիր, դա հավատացինք քեզ, ընտրեցինք։ Ճիշտ է։ Հիմա ինչ։ Էդ չեմ կարա, եթե այն մարդը շնորհքով հիմնարկ ա, հիվանդանոց ա սարքել, գնում ենք, շնորհքով գալիս ենք։ Այդ մարդը ինչ արի, արել է, հայերի համար արի, որ թուրքի համար չի արի։ Թուրքն ուզում ա, որ տա Կարապետյանին իրը։ Ինչի համար։ Որ Հայաստանի բարելավում արի, հա։